So, what are we really made of? Dig deep inside the atom and you'll find tiny particles held together by invisible forces. Everything is made up of tiny packets of energy born in cosmic furnaces. The atoms that we're made of have negatively charged electrons whirling around a big bulky nucleus. The quantum theory offers a very different explanation of our world. The universe is made of 12 particles of matter, 4 forces of nature. The universe is made of 12 particles of matter, 4 forces of nature. That's a wonderful and significant story. Suppose that little things behaved very differently than anything big. Nothing's really as it seems. It's so wonderfully different than anything big. The world is a dynamic mess of jingling things. It's hard to believe. The quantum theory is so strange and bizarre. Even Einstein couldn't get his head around it. In the quantum world, world of particles, nothing is certain. It's a world of probabilities. The quantum theory offers a very different explanation of our world. The universe is made of 12 particles of matter, 4 forces of nature. The universe is made of 12 particles of matter, 4 forces of nature. That's a wonderful and significant story. Հարցնում է, որ այդ եղանակով առաջարկվող ծովական փորձի միջոցով ներկայանում պահանջում է շատ մեծ սարքավորումներ և հաճախ այդ սարքերը դեռ գոյություն չունեն։ Այնպիսի սարքեր, որոնք կարողանան դրյալ ուսումնասիրվող նյութի մոլեկուլի մակարդակով կտեղոտություններ անեն, դեռևս չկան։ Այս աշխատանքները մենք կատարում ենք ինտերնետի օգնությամբ։ Սա մի գործիքն է, միջոցով կարելի է այդ աշխատանքը անել։ Աշխատանքը աշխատանքը։ Մեր պետության աջակցությունը փոքրինչ։ Մենք տվել ենք ֆինանսավորում ինչ-որ չափով, մենք մարդկանց աշխատավարձ ենք տալիս։ Ունենք դրամաշնոր Բելարուսի հետ, մեծ գումարներ չեն, դրանցով չես կարող մեծ լավ տեխնիկա ձեռք բերել։ Մենք ուղղակի տնտեսում ենք ինչ-որ գումարներ և առնում ենք շատ կարևոր այս հարկերի մասերը, որ մեզ պետք են այս աշխատանքի հանդարտ։ Ինչ նպատակ ունի այս մեթոդը։ Այս մեթոդով կարելի է ուսումնասիրել նյութի կարույցի այնպիսի դետալներ, մանրամասներ, տեղամիջոցների հայտնաբերման, զանզան պրոցեսների մեխանիզմների պարզման, լինի դա արյան հետ կապված կամ ծածկելու, ստանում ենք նոր արդյունքներ, որոնք դեռևս չկան։ Եթե դուք ուսումնասիրում եք նյութի նյութ, որը կազմված է շատ մասնիկներից, այդ նյութի ուսումնասիրությունը պահանջում է պարզել այդ մասնիկների փոխազդեցությունը մեկը մյուսի հետ, դասավորությունը, ժամանակի ընթացքում նա այդ փոխազդեցության տարբերությունը, արտաքին միջավայրի ազդեցության, ջերմաստիճանի և այլն փոփոխությունները։ Դա մինչև հիմա արվում է զանզան ֆիզիկական սարքերի օգնությամբ։ Մենք աշխատում ենք էրիտրոցիտի վրա։ Ուրեմն մենք ամեն ինչով չենք կարող զբաղվել, որտեղ մեր հնարավորությունները քիչ են, մենք ընտրել ենք մի քանի կարևոր ուղղություններ։ Մեկը բջիջների ուսումնասիրություն։ Բջիջներ ինքը շատ մեծ բան է, այնտեղ միլիոնավոր մոլեկուլներ ատոմներ կան, միլիարդավոր, շողական ռեսուրսները մեր, բավարար չեն աշխարհում եղած, այդ բոլորը նայել։ Դրա համար ընտրվում է բջիջի ինչ-որ կարևոր մի հատված և ուսումնասիրում ենք այդ հատվածը։ Այս մեթոդով ստացած տվյալները մենք անպայման ինչ-որ ձևով կհամեմատենք ֆիզիկական փորձով ստացված տվյալների հետ, որտեղ եթե չհամեմատենք, դուրս կգա, որ մենք վիրտուալ ինչ-որ բաներ ենք անում, թե այդ թաղանթի հաստությունը ֆիզիկական մեթոդներով պարզված է։
բայց թե թաղանթի ներսում մոլեկուլի մակարդակով ինչ է կատարվում, ինչպես է տեղ ունենում այդ հաստության գոյացումը, ինչպես է տեղ ունենում մոլեկուլների առանձին տեսակի մոլեկուլների շարժումը նույնպես ներսում, դեռևս դա պարզ չէ։ We need a theory of everything. Which is still just beyond our grasp. We need a theory of everything. Perhaps the ultimate triumph of science. Quantum theory offers a very different explanation of our world. Universe made of 12 particles of matter, four forces of nature. The universe made of 12 particles of matter, four forces of nature. That's a wonderful and significant story.